so wird schon oft genannt, Porzing Lavdeg and Drink. Որտեղից որ կենթանին անցնում է, հիմնականը դնում են քտեղ, որ ու որտեղից որ մարդը կարա գնա, որտեղ որ մարդը կարա գնա որսի, իմացար։ Միաժամանակ ամ որսագող ենք ֆիքսում, ամ կենթանի։ Տեսնանք որտեղից է շատ անցուդարձը կենդանիների, որտեղ հնարավոր որ լինի այդ ճանապարհը։ Տեսնում ես սենց այս խոտերը, որ խրջել են, ջարդվել, հա, իրենց արահետն է կենդանիների։ Հա, հիմա մենք կփորձենք ստեղ ինչ-որ մի տեղ դնենք, տեսնանք ինչքան է արդյունավետը։ Ստեղ կմաքրենք մի քիչ, տեսնում ես, պետք է սրանք մաքրենք, որպեսի, չէ, ինքը որ շարժ չունենա, իր դեմը կամերայի դեմը մաքուր լինի, որ չխանգարի նկարելու ժամանակ։ Ինքը պետք է լինի անշարժ, ֆիքսված, ուշեղ։ Այմա պետք է փակենք, չէ՞։ Ինչա՞։ Պետք է կողը փակենք։ Չէ։ Կարանք ինչ-որ բաներով փակենք, որ չերևա։ Հա՞, դրա համար։ Տեսնան անծանոթ բան ու դե կամերան չի կարա հսկի, բայց դրել ենք մոտ 20 կամեր, ունենք ստեղ դրված։ Հետո ընթացքում կավելացնենք։ Նայեմ ստեղից,
was Neues. Sar. Ha? Also da porzen das dann Kabel im Mod gar nicht. Das dann geht dann. Das dann geht hin kein Match, ne? Aber die Mod kann auch. Hier kommen nun ist der. Hier der Moden. Ամեն տարի ձագուկներ ամենում։ Այս տարի մի հատ ունեցում, բահել մեծացրել է, ունենք ֆիքսված իրա, ֆոտոները ունենք։ Ենք ավելի մոտ, հա, նստի, ինքը փետրվարին է ունենում, ձագ հունվարին, փետրվարին, դեկտեմբերին արդեն ձվադրում է, ու հետևում ենք, տեսնում ենք, անգամ ոնց է կերակրում իրա ձագերին, գործը նայել են են չէ, դրանում ենք սպավաց։ Չես վախենում չէ։ Հա, այն դիմացը, որ սպիտակ ժայռի վրա էր եմ, տեսնում ես, նայի։ Կսի է բունը։ Մեջը չի։ Հա, ընցուր մեջը չի։ Այսա կպործենք տեսնանք կարող ենք, այր եվ հա, հելի կգավոնց է լինի։ Չորս տեղը լինում։ Հանում տուրնային տեսնանք, տեղ բեզուարներ կտեսնանք։
Ստեղ բախտները չբերեց։ Փորձենք մյուս կողմ։ Այս։ Եսի ժայրային սիտերի ձեն։ Տեսած կաս։ Արի գրքիտ մեջ ծույս կտամ ես կեզ։ Իրա ձենը։ Հա։ Մենք ես երկու տեսակն էլ ստեղ ունենք։ Հիմնականում սա է, սրա ձեն։ Նախկինում, որ չի հսկվել, այս տարածքները սառահատում են նեղել, մարդիկ դրանով են, չեն առել փայտ, վերել վարել են։ Հիմա փորձում ենք վերականգնել։ Հարս հերատակով նայս, հելը դուր ես մետ նայն տեսնանք, չտես տեսար ուրա։ Հայ ինքն, նայի, տես ուրա թրջում, հայն է պարտաց, տեսար։ Հիմնական խնդիրը դիրքերի կողմից, հան որ ձեականապատվում է, անցնել դառնալուց կենդանին պայթում է այդ ականների վրա, հակառակ դեպքում էլ խփում են, մի քիչ ընդեղ անվերահսկելի։ Մենք շրջորյա պահպանություն աստեղ, իրականացվում գիշերին թե ցերեկ։ Պահպանենք տարածքները, պահում ենք, պահպանում ենք, չենք թողնում, որ որսագողություն անեն։ Զարգացնել է հելի պահելը, հետո ասենք կենդանիների ֆիքսում ենք, հաշվարվում են, տեսնում ենք, որ տարածքում քանի հատ կենդանի կա, ինչքան ժամանակ է մնում այդ կենդանի մտեղ։ Այս կարմիր ժայրը որ կա, սենց, այդ արանքով նայն ես, այդ երևի տեսնում ես, սպիտակ էլի բանայրը, տեսեն ինչ, տեսնանք, ես էլ է արձիվ, ես էլի քար արձիմ, զույքն է, հիմա նայի տես, որ տեղ եմ ասում, այս կարմիր ժայրը որ կա, դրա արանքով սիս բա արցրանում ես, դես ժայրի արանքը չէ, որ ես պիտարը։ Եթե չես տեսնում ես սրանով ծույս տեմ, պատկերացին ես։ Ես մեզ տեսնում կարը։
Also das kann Kajo gut schon, ne? Gut. Jairi, sei pelo Pinot. Ah, que bom. Ah, tá bom, mas tem que menar que tinha parado. Sabe, ele coa de verão. Մայրը իր ձեռքներով երկում։ Այսպես։ Այո։ Իսկ ձեռքը սամայրն է։ Մյուսը դաս։ Ստեղ։ Դաս էս մեկ, երկուս էլ։ Ստեղ։ Իսկ մեկ իջա, մյուսը կողքից դուրս եկա։ Ich kann es hier nicht. Das muss ich kann es hier nicht. Das ist mein Besorin. Ange, AC. Ich kenne es am Anak. Mit Amen und Che. Ich habe vor mir. Ramanak ist der. Orchikar, Orchikar, Agwer. Լիներ որսաշրջան, լիներ նեցոր։ Իսկ հիմա տեսում ես ինչ հանգիստ է, ու բեզավարներն էլ են հանգիստ։ Մենք էլ վայելում ենք էտ ամեն ինչ։ Սակա ու բեզավարները իշնեն ստեղ մեզ մետ։ Լիտես ինչի համար, որ իշնեն ջուր խմեն։